Մինչև պատերազմը իմ մտարկությունները շատ տարբեր էին, փոքր տարիքում սպորտով եմ զբաղվել, հետագայում սովորել եմ ավելի լավ մաթեմատիկա ու ֆիզիկա առարկաներ, ընդունվել եմ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Ջերմաէներգետիկա ֆակուլտետը, հետարկությունս մեծ էր այդ ֆակուլտետի նկատմամբ, նույն այդ ժամանակ ես չէի մտածում ինչ-որ ուրիշ բան ուսումնասիրելու մասին, ու սպասում էի այս բանը գնալուս, չեմ խուսափել, ոչ էլ մտածել եմ մի բան անեմ, չգնամ. 2020 թվականի հունվարի 12-ին գնացի նախ գիտական 6 ամսյա ուսումնական զորամաս Լուսակերտի, հետո տեղափոխվեցի Արցախ Մարտունի 2 զորամաս։ Ի տարբերություն բան ուսումնական զորամասերի, այնտեղ արդեն երևում էր, որ վայր էր, որտեղ կարում էր գիտելիքները ցուցադրել։ Կորուսներ շատ ունեցանք մեր մոտ, քանի որ բանը ավիաարթիրները շատ էին ուղարկում մեր ուղությամբ, մեծ սամայլոտով անընդհատ հարվածում էին, քանի որ հրետանային դիվիզիոններ ու ինքը մեծ խնդիր էր կատարում։ Մենք որ արդեն պատերազմը սկսվում էր, արդեն մենք բանը պոստերում էինք, մեր մարտական դիրքերը հերթապահություն էին կատարում ու նորակոչիկներ ունենք, որ իրանք արդեն ժամանակը լրացել էր, միացել էին մեզ, իրանց նոր եկել էին, պատրաստվել էին, միացել էին մեզ ու բանը հետաքրքիր փաստ այն էր, որ հենց իրանք եկան, միացել էին մեզ, մենք առաջինը ինչ ծանոթանալուց հետո առաջի բանը որ արել ենք, սկսել ենք իրանք սովորացնել դիսկերը, մնացածը ռետանուց ենք ծանոթացրել ու մեջից մի բան ամիշտ տպավորվում, որ կոնկրետ իմ հաշվարկի նորակոչիկները բանը որ գնում էին, այնպես ասեմ, ժամանակ անընդհատ հարցնում էին, ասում էին ճիշտ է, որ ես ռետանին կրակում եմ, մենակ պատերազմի ժամանակ, դա ինք խոշոր էր դրամաչափը ու այդ անընդհատ մեջից այդ հատվածն էր մնում ու իրանք այն որ պատերազմը որ սկսվավ ավելի խիզախությամբ ու ավելի վճռականորեն էին այդ ամենը անում։ Իմ նշանառուն Մարտիրոսյան Արտաշեսը ճիշտ է զոհվեց, բայց ինքը այնպես մի հատ վճռականորեն էր, որ շատ վաղ որ ասում էին դու նոր ես էլի կողա դանդաղ ես, ասում չէ ես, եթե նշանառուն եմ, ես կնշանառեմ ու ինքը տենում էր, որ ինքը ամեն ինչ ավելի արագ ավելի լավ անում էր։ Իմ ընկերներից մեկը Գրիգորյան Գրիգորը ինքը հենց պատերազմի ժամանակ իմ կողից զանգել էր, ասում էր հա դե բանը սենց ոնց որ արդեն հաջողան էր, կողից նայում ենք, ասում ենք ես ինչ ես անում, ասում է ադե յանի դուք էլ մտածում եք պետք է հելնենք, դե հիմա ինքը փառք ասում ողջ առողջ չա, ուղղակի ամեն մարդու մոտ տարբեր էր, վախի զգացում էլ ենք ունեցել, ադրենալին էլ, բայց հիմնականում մեր մոտ որ մեր կողից հետագայում որ արդեն վերջացել էր կողի դիրքից, որ սենց մեզ պատմում էին, ասում են տենում ենք, որ սենց ծուխ հելում, մեկ է տենում ենք սաղովի կրակում եք, մեր տուխն էլ հելնում, հետան էր ինքը որ սենց համազարգ ինչ որ անում ենք, այդ պայն բոլորից ադրենալինն էլ բարձրանում էր, այլ մանավանդ երբ որ իմանում ենք, որ նշանակետին ենք խփում։ Այդ պայն ոնց որ էլ ժամանակ չի լինում, տենց ամեն ինչին, որ մտածես տան մասին, կարոտես, դրա ժամանակն էլ չեր լինում, բայց բնականաբար սաղասել, բան կարոտում ենք, սաղասել ուզում ենք, այդ ամեն ինչը ինչքանով որ շուտ վերջանար, բայց երբ որ արդեն ունենում ես զո, ունենում ես ընկերոջ կորուստ, արդեն այդ ժամանակ շատերի մոտ էլ ավելի այդ ոնց որ վրեժի խնդիրը ավելի է շատանում ու այն որ այդ ժամանակ չեն մտածում արդեն չգիտեմ տուն գնալու մասին, ոնց որ այդ ժամանակ վրեժը գալիս է աչքերիդ առաջ, այդ ժամանակ դենց ոնց որ արդեն սառած վիճակ էր մեր մոտ ու ոչի բանի մասին չենք մտածում ու շատ անսպասելի եղավ ավարտը, շատ անսպասելի, ոնց սկիզբն էր անկանխատեսելի, էլ ավելի անկանխատեսելի էր ավարտը, որովհետև սկիզբը այնքանով որ երբ որ մարտական դիրքերում ես ու անընդհատ իմանում ես կուտակումների մասին կամ ինչ-որ մի բան, այդ ավելի ոնց որ տանում ա դրան, բայց որ ուրիշա, երբ որ անսպասելիորեն ավարտի մասին ես խոսում, ճիշտ է ավարտի ժամանակ մենք ոչ մեկը սենց ոնց որ ոչ թե ուրախանում ենք, այլ ուղղակի նստեն նայում ենք իրար ու ոնց որ ուզում ենք այդ երազի միջից ելնենք, ասենք ես ինչ կատարվավ, խի սենց եղավ։ Պատերազմից հետո ես որ զորացրվեցի, արդեն մտածում էի, գիտեմ խի մտածում էի հենց մասնակցեի ծրագրավորման դասերի, հիասթափություն տենց շատ չէր մոտս, ոնց որ էլ ավելի ուզում էի էլ ավելի շատ գիտելիք ունենայի, եկա Արեն Մեհրաբյան հիմնադրամ, ծանոթացա պայմաններին, անցա 4 ամսյա ծրագրավորման, JavaScript ծրագրավորման լեզուն, ավարտելուց հետո հավաստագրեր ստացանք, միաժամանակ անգլերեն էլ ենք ուսումնասիրել, այդ ամեն ինչից հետո մասնակցեցի երկրորդ փուլին խորացված, ընտրելով Node.js
լեզուն, երկրորդ փուլից հետո է սպասվում արդեն աշխատանք հենց ստեղ։ Ունեմ եղբայր Ծառայում, ինքն էլ սեպտեմբերի 14-ին վիրավորվա վերջին միջադեպների ժամանակ Իշխանասարի հատվածում էր, ինքը հիմա բուժում է ստանում, ու ոնց որ իմ ծնողները մի այս 3 տարի է անընդհատ այդ զինվոր ունեն ու պատերազմական իրավիճակի մեջ։ Էդի ավելի բարդ է, այս պատերազմ, այս խաղ, այդ լարված իրավիճակը որ եղել էր, մենք էլի նորից բանը այդ մեր մարկոցի անձնակազմով որոշել ենք, որ եթե մի բան լինի, բոլորով հավաքված գնանք։ Բանը դրան չհասավ, բայց այս անգամ որ ես էի եղբորս տեղ, այսինքն ես էի տանը, որ սպասում էի ընդդեղից ինչ խաբար պիտի լինի, ես հասկացա, թե 44 օր ինքը ինչ ապրումների մեջ ա եղել, ու այդ 2 օրում ես չնայած երևի ավելի ծանր տարա, քանի որ ես 44 օրը իմ աչքերով տեսել եմ։ Հայ ազգը պատմությունը միշտ ցույց է տվել, որ անընդհատ պատերազմների մեջ ու հայ ազգը գոհատևելու խնդիրը միշտ ունեցել, ու ինչի թվում, որ ինչ որ մի բան, ինչ որ մի օր ես կզարթնեմ ու մեր պետությունը չի լինի, ինչ որ մեր ազգը կարա չլինի, ինձ թվում է սա ամեն ինչ ուղղակի մի հատ դաս էր մեր ազգին, որ ավելի թե հասկանանք, որ մեր Աստվածն է պահողը, մեկ էլ որ ավելի վճռականորեն մեկս տրամադրվենք մեր գործին։